Հմտություններ բիզնեսի համար եւ բիզնես հմտությունների համար։ Երևանում սկսվել է մասնագիտական կրթության եւ ուսուցման միջազգային համաժողովը։ Երկորդ համաժողովին մասնակցում են պատվիրակներ 6 երկրներից։ Համաժողովի թեման Հայաստանում մասնագիտական կրթության զարգացումն է։ Նպատակը գործնական լուծումներ գտնելն է։ Dual approach for economic development and for education. Այս համաժողովը կարևոր է Հայաստանի զարգացման համար։ Այս երկու օրերին մենք միասին կաշխատենք, քննարկենք, որպեսզի զարգացնենք մասնագիտական կրթությունը։ Միլայնի տնօրեն Անդրեյ Պյատախինը ներկայացրեց մասնագիտական կրթության ընկերության պահանջներն ու ակնկալիքները եւ Հայաստանում բիզնես մշակույթի զարգացման ուղղված Միլայնի ծրագրերը։ Մենք բազմաթիվ ծրագրեր ենք իրականացնում ստարտափներին աջակցելու համար։ Այս տարի գործարկեցինք ստարտափ ինկուբատորը, որպեսզի մեր երիտասարդերին օգնենք իրենց գաղափարները առաջ տանելու եւ հաջողության հասնելու գործում։ Համաժողովի ընթացքում լիագումար նիստերից բացի մասնակիցները կայցելեն Երևանի 6 պետական քոլեջներ։ Համաժողովի երկրորդ օրը կամփոփվեն քոլեջների ուսանողների միջև անցկացված ազգային հմտություններ մրցույթի արդյունքները։ Ավետիս Հարությունյան, Արման Խալաթյան, ժամը լրատվական։